էներգիայի թանկացում։ Ասում դրամ թանկացում մեկ գիշերվա ընթացքում։ Վաղնիկում սալիկները նորից ճաքել են։ Ձերոնց արած սալիկներն են, հաներ զոքանչ հավաքածու։ Պետքա գնայինք կերամա մարածից իտալական սալիկներ առնեինք։ Իտալականը թանկ է։ Թանկ չի։ Թանկ է։ Թանկ չի։ Թանկ է։ Ասեցի թանկ չի։ Այլի։ Թանկ չի։ Ու կարևորը իտալական է։ Չէ, կարևորը թանկ չի։ Կարևորը իտալական է։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Գերամո մարածի իտալական սալիկներ հասանելի բոլորին։ Ողջույն, Շանթեթերում պրեմիերա 3-ի օրագիրն է։ Այս օրագրում ծանոթացեք Թեհմինե Պողոսյանի հետ։ Նա նախագծի ներկայացրեց 3 ժողովրդական ժանրի երգ, սակայն եզրափակիչ փուլ անցավ միայն մեկը՝ անհոգի յար։ Գնացինք։ Հովսարերի նկայներ, իմ յարը դու չի եկել, Դպրոց չէի գնում, սկսել եմ արդեն կարդալ, միջև դպրոց գնալս, իր շնորհիվ պապիկիս, որովհետև ես ապրում էի պապիկիս ու տատիկիս հետ, այսինքն մենք ունենք երկու քույր ու մի եղբայր, բոլորս միասին ապրում ենք տատիկի ու պապիկի հետ։ Պապիկս շատ էր սիրում գրքեր կարդալ, հիմնականում կարդում էր արևմտահայերենով եւ արևելահայերենով, դե երբեմն կարդում էր արևելահայերենով։ Սերը գրքի ու ընդհանրապես ընթերցանության նկատմամբ սկսվել է հենց այդ տարիքից դեռ որ դպրոց չէի գնում։ Մի օր ուղղակի տատիկս մեղացած էր, հիշում եմ, քանի որ ինքը արդեն 75-ն անցեր, ավելի շատ երեխայի նման են դառնում մեծերը ու հիմա եմ արդեն հասկանում, թե հնարավոր էր ուղղակի թեթև ինչ-որ մի բանից տատիկը նեղացել էր ու սկսել էր լաց լինել։ Այդ պատճառ դարձավ, այսպես որ ես գրեմ, այսինքն այդ տատիկի տեսած այդ արդյունքները իմ մոտ առաջացրեց երևի էմոցիոնալ դաշտ, ինչի պատճառով սենց ես փորձեցի ուղղակի թղթին հանձնեմ այն ամենը, ինչ ես զգում եմ, ես ուզում էի օգնել տատիկիս ու այդ դարձավ հենց հիմնական ու կարևոր պատճառը, որ ես սկսեցի արդեն ստեղծագործել։ Տատիկի բանաստեղծությունից հետո երկրորդը եղավ Գարնան մասին ստեղծագործությունը։ Դրանից հետո նոր սկսվեցին ավելի լուրջ ստեղծագործություններ, մեկը մյուսին հաջորդելով ու սկսեցի գրել նաև արևմտահայերենով։ Չգիտեմ ինչից է սենց ինձ մոտ սկսվեց, բայց միանգամից։ Կար մեր տանը ուրեմն հեքիաթների մի ամբողջ ժողովածու, հենց կոնկրետ արևմտահայերենով։ Երբ կարդում էին, ինձ հետաքրքիր էր օրինակ ինչ տեսակ լեզու է, երբեմն սկզբից սենց խրթին էր թվում, բայց հետո արդեն ականջիս այսպես շոյում էր ականջիս։ Ու սկսեցի արդեն ինքնին ստեղծագործել արևմտահայերենով ու երգերի մեծ մասը արդեն ինձ մոտ գալիս էր հենց արևմտահայերեն լեզվով։ Մենք արևմտյան Հայաստանից ենք, արմատներով, թե պապիկի կողմը, թե տատիկի կողմը։ Պապիկս հենց ապրել է Մուշ քաղաքում, իրանց ամբողջ ընտանիքը այնտեղ է մնացել ու տատիկիս պատմելով այսպես հիշում եմ, որ պապիկի հայրը ու պապիկը իր մի քանի եղբայրների հետ գաղթել են Արևելյան Հայաստան։ Պապիկս ավելի շատ ինքը ուղղակի զուտ հուշեր, բայց ոչ որպես բանաստեղծություններ կամ երգեր։ Հիմնականում եղել են հուշեր, որ կապված կարծում եմ 15 թվականի հետ ինքը գրի է առել, մի որոշակի հատված եւ հայերեն եւ թուրքերեն լեզուներով ու հիշում եմ միշտ, որ ասում էր պիտի պարտադիր իմանաս քո թշնամու լեզուն։ Փոքր է, ես մի 6-7 տարեկան հիշում եմ անդադ տենց բաներ ասում, որ պիտի իմանաս, որ կարողանաս իր դեմ պայքարես։ Իդեպ մոռաց ասեմ, ուրեմն պապիկը իրեն հետ բերել էր նաև այնտեղից մի տետր, տետերը արդեն մոտ, եթե չեմ սխալվում, 90-ից է մեր տետերը, պապիկի հուշատետրն է այն, այնտեղ կան բազմաթիվ երգեր, ինքը գրի առել երևի թե մի մասը էստեղ, մի մասը այնտեղ, ես արդեն ավելի
այդպես ճշգրիտ չգիտեմ, բայց հայրիկս այդ տետրը եւ գիրքը Ջիվանու հետ կապված ուրեմն շատ է սիրել Ջիվանուն ու այնտեղ իր մոտ մեծ մասամբ գրի է առել Ջիվանու երգերից որոշ երգեր ու երբ որ ինչ-որ մի հատված է լինում, կոնկրետ թե ասենք թե բնությունը վնասել էր որոշակի հատված բերքից, հիշում եմ պապին քթիտակ այսպես խոսում էր, ասում էր «Ձախորդ օրերը ձմռան նման կուգան ու կերթան, միշտ այդպես է եղել ու այդպես էլ կլինի»։ Հայրս նվիրել է պապիկիս տետրը եւ գիրքը ինձ, ես այն որպես սրբություն այսպես պահում եմ արդեն իմ այս տանը, արդեն իմ հիմնական տունն է սա, ամուսնացել եմ, ունեմ 2 բալիկ, մի խոսքով փորձել եմ այդ ժառանգից ժառանգ այսպես ասած, հա, մեր ամբողջ այդ պատմությունը, մեր անցած ճանապարհը տալ ու բալիկներս իրենց բալիկներին մի խոսքով որ բոլորը իմանան թե ինչ է եղել մեզ հետ, թե ինչու ենք մենք այնտեղից գաղթելու, մինչև հիմա ես այդ կարոտը զգում եմ իմ մեջ։ Չգիտեմ, կա կարոտ, որ ես զգում եմ։ Ես ոչ անդունեմ, ոչ էլ տարագիր։ Երբ դպրոցում նույնիսկ հարցնում էին ինչ ես դառնալու, ես ասում էի երգչուհի, իմ ամբողջ կյանքի նպատակը, երազանքը ու մինչև հիմա հիշում եմ իմ առաջին բրավոն։ Երբ մենք տան բակում դեռ փոքր ժամանակ, այսպես կազմակերպում էի համերգներ, հիշում եմ ուրեմն մի կին անցնում էր փողոցով ու երգը վերջացնելուց հետո ինքը բարձր ծափահարեց ու գոռաց բրավո։ Այդ բրավոն ես արդեն անցել է մոտ 20-25 տարի, բայց ես այդ բրավոն մինչև հիմա հիշում եմ։ Փոխադարձ ինչ-որ կապ է ստեղծվում հանդիսատեսի հետ, որ դու ուզում ես անընդհատ արդեն այդ քո մոտ լինի, անընդհատ շարունակական լինի։ Խնդիրը ինչի էլի, որ մտածես լավ մի երգ երգեմ, ինձ համար գոնե այդպես չի եղել։ Ես միշտ մտածել եմ երգեմ, ասեմ այն ինչ ես ուզում եմ ասեմ, երգի միջոցով թեկուզ։ Ոնց կարելի ասել է, չգիտեմ, հանգամանքներ կոնկրետ իմը զուտ ամուսնանալու հետ, որ ամուսնացել եմ, արդեն ունեցել եմ բալիկներ, այդ ընթացքում ես ուղղակի սկսեցի բեմից հեռանալ։ Այսինքն մտածելով, որ առաջինը պետք է երեխաներից մեծացնեմ, որպեսզի իրանք լավ մարդ դառնան, հասարակությանը պիտանի լինեն։ Իսկ հիմա մեր օրերում այնքան դժվար է այդ լավ մարդ մեծացնելը։ Չեմ ափսոսում այն բանի համար, որ բաց եմ թողել այդ ժամանակը։ Այնպես որ որպես ստեղծագործող մարդ ես էլի ստեղծագործում եմ։ Բայց ես հուսով եմ, որ Ալենչիկ դու ձեն չես։ Բա լսի դյաջաները գործ են անում։ Այդ միկրոֆոնը ուղղակի դյաջաները։ Չէ։ Գագ ջան, խնդրում եմ, բալես խանգարում ես, բալ։ Չէ, կոմպի մոտ չես կարա գնաս, ես չեմ թողնում։ Ու անընդհատ այտենց տանում։ Ահա ուրա դուք մենակ տեսնեք։ Բայց որ փաթաթում են գրկում են, չգիտեմ, ամենայես չեմ կարող ասեմ ինչա կատարում, որ վազում եմ, մամ, ինչ ես ուզում, դե բան են շատ երեխեքը։ Որտեղ կանգ առանք։ Փոքրս հորինում ենք, ինչ որ նոր բաներ այսպես մտածում, ասում, երբեմն ասում եմ Ալեն ինձ ինչ-որ մի բան կպատմես, Ալեն ինձ պատմում է, որ իրան Նունիկը գնում է անտառ, հանդիպում այնտեղ ինչ-որ բաների, հեքիաթ է պատմում։ Նունիկը գնում է անտառ։ Հանդիպում է ում։ Նունիկը։ Նունիկը գնում է հանդիպում է Նունիկին։ 2007 թվականին էր, կարծեմ, եթե չեմ սխալվում, իհարկե, ուրեմն մասնակցում էի երգիչ Անդրեի համերգներից մեկին, որպես back vocalist։ Այնտեղ էլի այդ մուսակոչվածը եկավ ու ես սկսեցի ստեղծագործել, հենց Անդրեն ներս մտավ ու տեսավ, որ ստեղծագործում եմ։ Ասեց կարող եմ երգը լսել, ասեցի իհարկե, երբ որ վերջացնեմ, վերջացրեցի երգս, Անդրեն լսեց ու հավանեց, ասեց կլինի ես քո ստեղծագործությունը երգեմ։ Ես իհարկե սիրով համաձայնեցի։ Նախագծի հետ կապված ինձ խորհուրդ ուղղակի տվեց Անդրեն, որ գնա մասնակցի, քո ստեղծագործությունները թող լսեն,
Ինչու՞ չէ, ուղղակի պարզապես որպես ստեղծագործող մարդ, որպես երգահան, տար ու ներկայացրու քո երգերը։ Հարցրեցի, եթե ամուսնուս, եթե կարող ենք երգերը տանենք Շանթ հեռուստատեսություն, այսպես նախագիծ կա, ուզում եմ երգերս տանել նախագիծ ու ներկայացնել այնտեղ։ Ասաց, ես խնդիր չեմ տեսնում, եթե ուզում ես երգերը տար ներկայացրու։ Օրն է մտնել անհոգի, լե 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 լե, անտուն մնաս անհոգի, լե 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 լե, օրն է մտնել անհոգի, լե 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 լե, անտուն մնաս անհոգի, լե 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 լե, անտուն մնաս անհոգի, լե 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 լե։ Իմ համար այդ ուղղակի սենց չգիտեմ նպատակ ուղղակի ասեմ թե երազանք ասեմ երազանք այնքանով որ ուղղակի բերեցի ու ներկայացրեցի հեռուստատեսություն որ ուզեցի ուղղակի լսեն մարդիկ Իմ յարը խորոտ անուշ էր աչքեմ են լուս կգաթեր անոր երսին թե նայես ամոթ եմ մարդ ամոթ է Կարևոր չի այս դեպքում կհաղթի իմ ստեղծագործությունը թե ոչ կարծում եմ դրանով ես արդեն հաղթանակ տարած կլինեմ Եթե յուրաքանչյուրին գոնե ինչ-որ միջափով կարողանա երգը հասնել ինչ-որ մեկի այստեղ։ Ձենան ուժ գշոյեր իմ ականջ, աղջի, աղջի, ամրիկ ու նազան, օրոր շորոր գխփեք համին, նազով մանգուգա իմ սիրում պերին, Այս դեպքն որ խոսքեր չկան լալկովեցինք Թեմինե ջան, իրոք այնպես էսթետիկական հաճույք եմ ստացել բացի նրանից որ երգերը շատ են դուրս եկել ձեր կեցվածքի, ձեր ձայնի, ձեր այդքան հավատարիմ լինելու ձերից գրածին, այնքան ամեն ինչ իսկական էր Դուք ինչ-որ մի չափի եք այդ պատկերացնում, բայց դուք ձեր տեսանկյունից եք պատկերացնում։ Հիմա որ մեր տեսանկյունից տեսնեք, թե ինչքան համապատասխան է այս ամեն ինչը, հիմա ինչքան համահունչ է բեմին կատարում, ապշեցուցիչ է ուղղակի։ Անչե յարին դուրը բացեր, ամփնեի չել հանդերին, մեջ արարան իրավ, կտրավ հողից վարարավ Պապիկիս իհարկե կորցրել եմ շատ ավելի փոքր տարիքում, երբ որ դեռ ամբողջ այդ ընկալումը որպես պապիկ իրեն չեմ կարողացել ամբողջությամբ հասկանամ, իսկ տատիկիս մինչև հիմա սիրում ու կարոտում եմ, ես կուզեի, որ ինքը կենթանի լիներ ու ես կարողանայի իմ կարոտը առնել, կարողանայի ասեի, թե ինչքան շատ եմ իրան սիրում ու թե ստեղծագործությունների առումով, թե ընդհանրապես իրեն ամեն ինչը ցույց տայի ու ասեի, որ նայի տես ինչեր եմ գրում, ինչեր կկարողանամ դեռ էլի գրեմ, ու այդպես շարունակեմ։ Այսօր էլ այսքանը, կհանդիպենք շաբաթ և կփորձենք բացահայտել ևս մեկ հեղինակի։ Սպասեք մեզ, ինչպես միշտ, Շանթի եթերում։ Առայժմ։